Աշխատանք հարթակայդրության պայմաններում ես լրագրողների տավակյանը եւ այսօր հարցազրույցի ենք հրավիրել կառավարման փորձագետ Հարություն Մեսրոբյանին եւ զրուցել ենք կառավարել թե կառավարվել թեմայով։ Պարոն Մեսրոբյան, նախ շնորհակալ եմ հրավերին արձագանքելու համար։ Նա աշխարհում գլոբալ ճգնաժամ է պայմանավորված կորոնավիրուսով եւ աշխարհի գերհզոր շատ երկրներ ըստ էության ցույց տվեցին, որ պատրաստ չէին հաղթահարելու այս ճգնաժամը։ Ինչ է կարծում, կառավարման մոդելն է պատճառը, այսինքն ճգնաժամային իրավիճակներում, թե այլ պատճառներ կային, համեցեք։ Երկու հիմնական պատճառ կա։ Մեկը, որ կառավարման մոդելն է սխալ ընդգրկել պետական կառավարման, եւ երկրորդը, որ վերջի տասնամյակներ կառավարիչներ, որպես երևույթ, հետ են քաշվել եւ առաջ են եկել այսպես կոչված մենեջերներ։ Ամբողջ մարդկությունը սկսել է շփոթել կառավարումը ղեկավարումը, այ ղեկավարումը մենեջերը, կառավարումը կառավարիչը։ Տարբերությունը մեկ երկու նախադասությունով ասեմ։ Կառավարիչը գնահատում է ներկա վիճակը, որոշում է ցանկալի վիճակը, մշակում է ռազմավարությունը ներկա վիճակից գնալու ցանկալի վիճակին և իրագործում է դա։ Մենեջերը, այսինքն ղեկավարողը, նա կազմակերպում է մարդկանց, որ կառավարիչի դրած խնդիրները լուծի։ Այսինքն ղեկավարը մի խազ ավելի ծածկ է կառավարիչ։ Տեսեք, ես մի հատ օրինակ բերեմ։ Արևմուտքում 30-40 տարի առաջ դեռ կային դեմքեր, որոնք մեծ արդյունքներին են հասել։ Դե Գոլ, Կոնրադ Ադենաուեր եւ այլն։ Հիմա ամբողջ այդ կառավարման դաշտը մանրացել է անձերի իմաստով եւ այդպես նշանավոր դեմքեր չկա։ Վերջի նշանավոր դեմքը արևմուտքից կարելի է վերցնել Թետչեր։ Դա կարելի ասել վերջի ազդակն է, որ մարում է կառավարումը ընդհանրապես։ Իսկ ինչու է դա այդպես եղել, որովհետեւ հա, իմիջած դիպան ասել, կառավարման դպրոցների մեջ ամենահզոր անգլոսաքսոնական դպրոցն է։ Եվ անգլոսաքսոնական դպրոցը 20-րդ դարի կեսերին մշակեց և սկսեց կիրառել այսպես կոչված ռոբախտ կառավարումը։ Դա կոշտ պաշտպանված կառավարումը, որը շատ արդյունավետ է հենց այս դեպքերի համար, օրինակ կորոնավիրուսի համաճարակի ժամանակ, որը չգիտես ինչու արևմուտքը մինչև հիմա չի կիրառում, չնայած արդեն ոսկորտը սկսվում է այդ անգլոսաքսոնական մոդելը կամած-կամած ասպարել միշտը։ Նույնը չի կարելի ասել արևելքում։ Արևելքում պետության կառավարման իմաստով շատ ավելի արդյունավետ մոդելներ են կիրառվում, և դրա ապացույց է եղավ և Չինաստանը, ոնց Չինաստանը կարողացավ մեկ քանի երկու-երեք ամիսների ընթացքում վերցնել այդ ճգնաժամը վերածկման տակ և սկսեց կամած-կամած, ոչ թե կամած-կամած, բավականին արագ ճգնաժամից դուրս գալ։ Դա այն դեպքում, երբ Չինաստանում ապրում է գրեթե 1.5 միլիարդ մարդ, ինչպես իրանք կարողացան մեկուսացնել, շատ արագ արձագանքեցին ամենակորձ ձևերով, ես զարմացել եմ, որ փաստորեն Չինաստանը շատ օպերատիվ կիրառեց անգլոսաքսոնական ռոբոտ կառավարումը։ Այսինքն անգլոսաքսոնական կառավարումը ռոբոտ, որը ծնվել է արևմուտքում, արևմուտքը բարեաջող մոռացել, դրա համար հիմա արևմուտքը փաստորեն մոռանալով իր հասած բարձունքների կառավարման մեջ, պաստորեն այդ հարցում առաջնությունը զիջել Չինաստան։ Նայեցեք, դա կառավարման ունիվերսալ մոդել է, որը կաշխատի բոլոր երկրներում։ Ուրեմն կառավարումը դա պրակտիկ
գիտությունը նա միշտ ունիվերսալ է, ինչու, որտեղ կառավարման հիմքում դրված են կյանքի օրենքները, կյանքի օրենքները ունիվերսալ են, շատ պարզ ասել, եւ արևմուտքում կան ստրիկաններ, եւ արևելքում, եւ արևմուտքում կան հանճարներ, եւ արևելքում, այսինքն մարդ Արարատի էությունը գրեթե նույնն է, իսկ կառավարը նշանակում է ի վերջո կազմակերպել պետությունը այնպես, որ ինքը ներկա վիճակից անցնի ցանկալի վիճակ։ Բայց մարդը գիտակցական մի մակարդակում ունի մեկ պահանջներ, մեկ այլ մարդ, որը գիտակցական այլ մակարդակում է, ունի այլ պահանջներ, այսինքն ինչպես է միջինացվում։ Նայ, չի միջինացվում։ Իրական ծա վերաբերում, շատ պրակտիկ է, ես ձեզ մի հատ օրինակ բերեմ, հայերը գերմանում շատ պրակտիկ է, կենթավում, դուք են գալիս կենթավի սահմանների, ես ուղղակի ապշում եմ մանկամիտ անհետեր մտքերի, գաղափարների, քայլերի, բայց կենթավում այդպես չէ, օրինակ բերեմ, նո հայերի մոտ, ոչ միայն հայերի, բայց հայերի մոտ մենք դա լավ ենք տեսնում, միշտ մենք ունենք տանը պաշարներ, ճիշտ է, այնպես չի, որ հայ ընտանիքը զրոյական վիճակում է, ամեն մի բան ինչ իրան պետք է նույն պահին ինչ-մա խանութի ծալումա, ոչ, ինքը ունի պաշարներ, գրեթե ամեն ինչի, ու շատ լավ գիտի, որոնք են այդ ամենա առաջնային անհրաժեշտ ապրանքները, որոնք պետք է պաշարներ ունեն, բայց հենց մենք անցնում ենք պետական կառավարման մակարդակ, պարզվում է այդ նույն պրիմիտիվ գաղափարը, որ ամեն մի համայն պետք է ունենա պաշարներ, պետության մակարդակով մենք շատ փնտի ենք վերաբերվում այդ հարցին։ Օրինակ բերեմ, 2008 թվականին ռուս-վրացական կոնֆլիկտի ժամանակ, հիշում եք, նույն օրը, օգոստոսի 8-ին սկսվեց կոնֆլիկտը, մեզ մոտ բենզինի գները միանգամից կտրուկ թռան, և բենզինի որակը իջավ, և հետո պարզվեց, որ եթե մի քիչ էլ, մի 10-15 օր էլ ձգձգվի այդ կոնֆլիկտը, մենք գրեթե բենզինի կատաղի ստով ենք արդեն սկսում։ Հիմա հարցը առաջանում, պատկերացնենք Հայաստանը մեր ընտանիքը, մենք նման վիճակի 1-2 օրում կհասնենք, ոչ, որ մի հայ ընտանիքը, եթե դա հայ ընտանիք, ոչ թե ձևական, որ մի հայ ընտանիքը 2 օրվա ընթացքում, եթե փակես իր ասնությունը, ինքը կունենա լուրջ խնդիրներ, չի լինի։ Երկրի ղեկավարը, որը նույնպես մասշտաբը փոքրացնենք մի ընտանիքի հայրը, ինքը իր ընտանիքում ունի այդ պաշարները, այդ դեպքում ինչու նա գնալով երկիրը կառավարելու այդպես պաշտոնի, նույն մոդելը ըստ էության չի կիրառում նաև երկրի մասշտաբով։ Ասեմ, որովհետև դա արդեն գիտելիքին և գիտակցության հարց է, ընտանիքի մակարդակով մենք դա անում ենք վնասդաբար, երբ մենք մեր ստատուսը բարձրանում է, քանի որ գիտելիք և գիտակցություն չունենք, սա մեզ մոտ արդեն չի աշխատում, վնասդի մակարդակով աշխատում։ Դուք նկատեցիք աշխարհի գերեզուր պետությունների կառավարման մոդելի ստեղծման ճգնաժամը, անդրադառնանք Հայաստանին, արդեն մեկ ամսից ավելի արտակարգ դրություն հայտարարված և կառավարությունը միջոցառումների 10-ից ավելի միջոցառման ցանկ է ներկայացրել, որոնք ուղղված են բնակչության սոցիալական բեռի թեթևացմանը, ծանոթ եք այդ միջոցառումներին և ինչպես եք որպես մասնագետ գնահատում կառավարման այդպես մակարդակը, մասշտաբը ղեկավարների։ Ես ինձ շատ հետաքրքիր է որպես կառավարման փորձագետ, թե ինչ որոշումներ է ընդունելու մեր կառավարությունը այդ փաթեթները, առաջին փաթեթ, երկրորդ, երրորդ եւ այլն։ Ինձ ինչ զարմացրել, նախ շատ խրթին են այդ փաթեթները, այսինքն սովորական մարդը, որպեսզի հասկանա այդ փաթեթը ինչ-որ չափով իր հետ առնչվում է, մի քանի հետազոտություններ, բացադրություններ պետք է ստանա, որպեսզի կարողանա իմանալ, սա մեկ, այսինքն եթե հրատապ միջոցառումներ են լինում, այդ
կառավարման կոշտ ձևը, որ ասեմ ռոբոտ կառավարի։ Այնտեղ պետք է միջոցառումները շատ բարձունակ լինեն, որոնք անգամ այդ կետերը կարդակ է տվյալ միջոցառման։ Մի անգամ կարդակ ու պարզ կլինի, ձեզ դա վերաբերում է, եթե վերաբերում է ինչքանով, և եթե պետք է ստանաք այդ փոխհատուցումը, ինչ պետք է անեք, մեկ երկու կետով։ Ամեն իմ գրեթե միջոցառումը շատ բարդ է։ Օրինակ վերջին դեպքը ասեմ, որ ասեցին, որ 50%-ով կրճատելու են փետրվարին մինչև 5000 էլեկտրոէներգիա, մինչև 10000 գազ։ Ուրեմն դա է, ինքը Ստիկյան, մի քանի քայլեր պետք է անել, նախ նայել փետրվարին ինչ է արել, մարդիկ կան, որ կարող չեն պահանջել կամ եւ այլն։ Այսինքն պրոբլեմներ առաջանում, բայց դա այդքան էլ լուրջ։ Իրականության մեջ ինչ ստացվեց, չեն մտածել, որ մինչև 5000 դրամ էլեկտրոէներգիա եւ մինչև 10000 գազ պրոբլեմ առաջանում։ Գրեթե ոչ ոք դրա տակ չի մնում։ Երևի դրա տակ կմնա նրանք, ով գազ չունեն, քաշաճեն, էլեկտրոէներգիան ուղղակի իրանք մոտ կամ չեն օգտագործել մերվա ամսին, փետրվարին։ Կամ նրա փոքր մառանոցն են, եւ մեկ որ եղել են մառանոցում ձմռանը։ Տարբեր պատճառաբանություն, այսինքն ինքը կարգը դնում է պարզ պետք է լինի, բայց բարդացվել, դա բերեց նրա, որ կառավարությունը երկրորդ անգամ անդրադարձա, հետո ասեց դրանքով 5-10000 դրամ էլեկտրոէներգիա են տալ, գազը 10-30000, դրա կանան 30%։ Այսինքն էլի ճիշտ է, ինչ որ ձևով մասնակի լուծում տվեցի, բայց կարգը ավելի բարդ է։ Դա եւս ապացուցում է, որ մենք հայերը շատ հեռու են կառավարումի, ուր մնա թակաճկնաժամային կառավարումը։ Ընդ որում բոլորը օգտնադատում են այսօրվա կառավարությանը, որ իրանք չեն վարում թակաճկնաժամային կառավարում, այդ ցանկացած կանդիդատուին դրեք կառավարություն նույն բաներ անելու, որտեղ մենք հայերը տոտալ անգրագետ ենք կառավարումի, տոտալ, եւ կառավարողները, եւ իրենց կանդիդատուն։ Այդ դեպքում ինչ եք առաջարկում հիմա, թե ես 20-25 տարի առաջարկել եմ շատ բաներ, եթե իմ առաջարկությունների գրեթե քառորդ մասը արվել, ցենց անհասկանալի իրավիճակներում մենք չենք, բայց մենք հայերս նաև մի հատ էլ հասկություն ունենք, եւ մենք կառավարման մեջ ենք, մենք չենք Դուք ասում եք մենք հայերս, բայց ըստ էության այս համաշխարհային ճգնաժամը ցույց տվեց, որ ոչ միայն մենք հայերս, գուցե ես սպասում եմ այդ հարցը։ Դրա պատասխանը ես երկու ձևով կամ դուք գնահատեք։ Ուրեմն պատկերացրեք մեկը երեխայի ամենում, այդ երեխան պարզում է, որ հոգեկան եւ այլ շեղուններ ունի։ Այդ մարդը, որ տեսնում է, որ այդ երեխան իր մոտ լուրջ խնդիրներ ունի, կանհանգստանա, չէ՞։ Հիմա ասեք, թե ինքը իմացավ հարևանի երեխան էլ է նույնը, ինքը կհանգստանա դրան, կմշտալի։ Այսինքն երբ դուք ասում եք, ուրիշ պետություններն են սխալվել, դա ինձ համար հիմք չի ուրախանալ կամ հանգստանալ, որ մենք կանգրագետ ենք կառավարման մեջ։ Դա չեմ ասում, կարո՞ղ մի րոպե երկրորդը ասեմ։ Միացյալ Նահանգները, Ռուսաստանը, այդ խոշոր պետությունները, իրանք ինչ որ չափով կարող են իրանք թույլ տալ ինչ որ սխալներ ունենալ։ Մենք պատերազմող երկիր ենք, մեր սահմանների ճնշով մեծ մասը փակածա, մենք իրավում, մենք այդ շռայլությունը չունենք համեմատվելու ուրիշի հետ։ Մենք Շվեյցարիա չենք, մենք Ֆրանսիա չենք, հասկանում եք, մեր
բնական բնածին պայմաններով։ Հետևաբար իսկ ո՞նց է մարդ արարածը, ինչքան իրավիճակը բարդայինք, ավելի գոն պետք է լինի, չէ՞։ Մի բան է դաշտավայրում քայլել, մի բան մագլցել սարերով։ Ես դաշտավայրում կարող եմ թուլացած ձևով, հանգիստ ձևով քայլել, սարերում ես կարամ հանգիստ ձևով քայլել։ Այսինքն այդ նման ձևի հիմնավորումները կառավարման հետ ոչ մի աղերս չունեն։ Կառավարումը հետևյալ է, մենք ունենք կոնկրետ պետություն, կոնկրետ մարտահրավերներով, մենք պարտավոր ենք կարողանալ լուծել այդ խնդիրը։ Եթե մենք չենք կարող լուծել, չպետք է անգնենք նաև Իսպանիան ո՞նց է, դա դրանից ի՞նչ։ Պարոն Մեսրոբյան, ի՞նչ է նշանակում կարողանալ լուծել խնդիրը, այսինքն ի՞նչ է, ինչպես եք պատկերացնում այս կորոնավիրուսային ճգնաժամից դուրս գալ այնպես, որ համարենք, որ խնդիրը լուծել ենք։ Շատ լավ հարց է։ Ես տեղ կգամ, անսպասելի հարց կդնեմ, մեր կեղծավորության հարցը։ Իրականության մեջ մենք ուզում ենք լավ ապրենք, ոչ։ Մենք ուզում ենք հեշտ ապրել։ Լավ ապրելու մեջ եւ հեշտ ապրելու մեջ մեծ տարբերություն կա, ես մի հատ պարզ օրինակ բերեմ։ Գերմանացին երբ ձուկը բռնում, այդ ձուկը փոքր է, ինքը շպրտում է ձուկը հետ, մտածելով որ ձուկը մի քանի ամսից հետո կմեծանա, ինքը բռնի թե հարևանը թե մեկ ուրիշ, ավելի մեծ ձուկ կլինի։ Մենք հայերս ինչ ենք անում, ձուկը հետ չենք շպրտում, ավելին հաճախ այդ մասը գմփծում ենք, որ սաղ պայթեցնում ենք, որպեսզի սաղ ձկներին մեզ հասնի, հեշտ են, չէ՞, ուզում ապրել, հետո ասում ենք սևանում ձուկ չկա, պարզ է տարբերությունը։ Գերմանացին նման բան չի անում, դրա համար գերմանացին գերմանացի։ Իսկ մենք հաճախ գլուխ ենք գովում, մենք հայ ենք, հինավուրց ենք, էս ենք, էն ենք, բայց առօրյա կյանքում ոչ Հայաստանն ենք սիրում, ոչ մերձավորին ենք սիրում, եւ ընդհանրապես ուզում ենք ունենանք ամեն մեկը մեզ համար արագ եւ շուտ եւ շատ։ Պարզո, նման գաղափարախոսությունով երկիր չեն կառավարում։ Նման մի բան էլ ասեմ, հետեւյալ գաղափարախոսություն, ես ընդդիմադիր եմ, պետք է քննադատեմ, ես իշխանավորեմ, պետք է քննադատությունը չլսեմ, այս է մերը։ 91 թվականից սա ենք անում, 98 թվականին կեցել Լևոնը վերացնենք Կարեն Դեմիրճյանին, 98 թվականին կեցել Կարեն Դեմիրճյանը Լևոն Տեր-Պետրոսյանը մեզ պետք չի, եւս 10 տարուց հետո կեցել է Լևոն Տեր-Պետրոսյանը, սա լուրջ ժողովրդի վերաբերմունք կա, 10 տարի մեկ նույն մարդում նկատմամբ երկու անգամ 180 աստիճանով կընտրել, մենք իրավունք չունենք ընտրելու, որտեղ չենք կարող ընտրել։ Պարոն Մեսրոբյան, ամեն դեպքում եթե կարելի է որոշակի, չի ասեմ խորհուրդներ կամ ձեր պատկերացումներով ի՞նչ քայլեր պետք է անի կառավարությունը, որ չի անում։ Ես արդեն մի քանի ԶԼՄ-ներով, այդ թվում և վիդեո հարցազրույցներով տվեցի լուծում, մի քանիսի մասին խոսամ, ես բազմաթիվ արդեն առաջարկություններ արեցի քայլերի տեսքով, ես զարմանում եմ, որ ոչ մեկին չի հետաքրքրում, իսկ հետո ասում են սա ինչ վիճակ է, սա դույն բան է, ոնց որ գնաք բժշկի, ինչ որ հիվանդություններ ունենաք, բժիշկը ձեզ խորհուրդներ տա, դու գնաք դու բժշկի խորհուրդները չանեք, հետո եկաք ասեք ես հիվանդ եմ, նորմալ բան չի, չէ՞, այդ աննորմալությունով մենք զբաղվում ենք։ Իմ առաջարկս, ամենակարևոր առաջարկներից մեկ ասեմ, 91 թվականից բոլոր ժամանակների Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության նախագաները և վարչապետները ներծվում են հակաճգնաժամային ազգային խորհուրդ, բոլորը հավաքվում են և ստեղծում են և գոնե 3 հարց են լուծում։ Առաջին, հանդես են գալիս միասնական կոչով, հետևանքները ասեմ, այն ժամանակ մարդիկ կտեսնեն, որ մեր նախկին, ներկա, միգուցե ապագա
Հավաքությունները հավաքվել են նեղ ժամանակ իրար հետ եւ համընդհանուր կոչվականի բոլոր հաջողակ նախարարներին ընտրում են եւ արագ կերպով նշանակում են նույն կառավարության այսօրվա միտը ինչ պետք է ունենա ոչ իշխանավոր պետք է լինի ոչ ընդդիմադիր ոչ սպիտակ ոչ սև որովհետև հակա ճգնաժամային կառավարումը պարտադիր ենթադրումը արտակարգ քայլ է ինձ հաճախացում են իսկ ներկայ իշխանությունները կգնան այս քայլին կամ ընդդիմադիրները կհամաձայնեն ժողովուրդ ջան չեն գալիս չեն հավաքվում այն ժամանակ գնացեք ուրիշներին դիմեք ինչ ա Ես առաջարկ մի հատ գլոբալ առաջարկ ասի էլի մի շարք առաջարկ Պարոն Մեսրոբյան, դուք առաջարկում եք, որ բոլոր ժամանակներին այսպես ղեկավարները հավաքվեն, բայց այդ մարտի կստերության ժամանակին ունեցել են կառավարելու բավականին երկար ժամանակ, մեկ կամ երկու այսպես անգամ ընտրվել են կամ այնպես են անել, որ իրենք մնան իշխանության Եվ այդ ժամանակ էլ մենք զրուցել ենք ձեզ հետ, դարձել կառավարումից գող չէիք, այսինքն այդ մարդիկ եթե որպես իշխանավորներ այն ժամանակ տապալել են կառավարումը, կարող են այս արտակարգ իրավիճակում արտակարգ լուծումներ առաջարկել։ Ուրեմն ասեմ, իրանք շատ եւ շատ սխալներ են արել իրանք կառավարման ժամանակ։ Դա փաստա եւ դա ես մատնանշել եմ բայց այնուամենայնիվ մենք ունենք այն ինչ ունենք վատ են արել լավ են արել որոշակի փորձ ձեռք են բերել ընդ որում տարբեր ժամանակ դարձավ ուղղակի պատերազմի ժամանակ եւ այլ հիմա այդ մարտի ես ձե հակաճիք մայն քորու իրանք հավաքում են առաջին տող ժողովուրդը որպես այդպիսի հասկանում եք հետո նրանք խորհուրդ են բացի դրանից մենք բոլորս վատ թե լավ հիշում ենք որ նախարարներն են ավելի հաջողակ եղել ավելի լավ ավելի բարի բարի նույնն է իրանք գիտեն քանի որ օրոք այդ մեկ օրում այդ բոլոր հարցերի թողնելով ամբիցիաները մի կողմ թողնելով ես իմ ամեն մեկը իր պատասխանատվությունը մի կողմ օրազական պայն մի բրունդ այդ խնդիրը սկսեն քայլ առ քայլ կանտրոլյան ի՞նչ պրոբլեմա բոլորը Հայաստանում Նապարան Մեսրոբյան, ինչ եք կարծում, եղած գումարների գրագետ եւ նպատակաուղված կառավարում իրականացվում է, բյուջեում կա այսպես գումար եւ այդ գումարը ինչ եք կարծում, ավելի նպատակային է այսպես բաշխել, բաժանել, ինչպես ասում են, մարդկանց սոցիալական խմբերին, որոնք ունեն դրա կարիքը, որպեսզի մարդիկ կարողանան գոյատևել, թե ամեն դեպքում այդ գումարի կառավարման այլ մոդել կա, որը մեզ հայտնի չէ։ Երկու մենք գումարի աղբյուր ունենք։ Մի աղբյուրը այն, որ ասեմ նախագահները եւ վարչապետները հավաքել։ Մենք բուծել ենք եւ զարգացել ենք մի խումբ օլիգարխների, մեծ խումբ, ճիշտ է։ Ոչ մի օլիգարխ իր կայսրության դիզման ընթացքում բարի փերի չի եղել։ Քանի որ արտակարգ վիճակը հենց այդ նույն խորհուրդը պետք է պարտադրի, որ այդ օլիգարխները լիաթոք մասնակցեն այդ գումարների հավաքագրման։ Սա մեկ աղբյուր, եւ երկրորդ աղբյուր, որպես օրինակ, որպես օրինակ տարի ներկա աշխանությունները վերադարձվում է մինչև վերջին լովա
բոլոր իշխանավորների տեղական ինքնակառավարման նախարարությունները եւ այլն 100%-ով պարգևավորվում են։ Այդ երկրորդը մինչեւ 100 միլիոն դոլար կլինի, 75-ի կողմը միլիոն դոլար։ Եվ նաեւ այդ օլիգարխների այդ խնդիրը այն ժամանակ աշխարհն էլ կտեսնի, որ մեր ազգը օրասական բայն բռունց կա դառնում եւ սկսում է մոռանալով սեփական շայրը աշխատել ազգի պետության դրամարի բոլոր առաջարկությունները ոչ ստանդարտ են, բայց ասում են, եթե լուրջ վերաբերվել իմ առաջարկությունի, 100%-ով երաշխավորում եմ արդյունք։ Գլխով եմ պատասխան տալիս։ Դուք առաջարկեցիք, որ հավաքվեն այսպես պետության ներկա և նախկին ղեկավարները, իսկ գուցե ավելի արդյունավետ չէր, եթե հավաքվեին թե կառավարման փորձագետները, թե տնտեսագետները, այսինքն մտածող աշխատանքային փորձ գիտելիք ունեցող մարդիկ, եւ իրենք գուցե նաեւ ունենալով հասարակության վստահությունը իրենք առաջարկություններ ներկայացնեն, քանի որ անկեղծ նախկին եթե պրոցեսը գնա այնպես, ոնց ես ասում եմ, ես հայտարարում եմ, որ անվճար պատրաստ եմ օժանդակել պրոցես, անվճար։ Պարոն Մեսրոբյան, կանխատեսումներ կան, որ ճգնաժամ կարող է հաջողվել։ Մի հատ օրինակ բերեմ։ Բերեմ։ Համեցեք, իհարկե, կապը փոքրինչ անհաջող է բացել։ 19-րդ դարում Միացյալ Նահանգները շատ անհաջող պետություն է, կարգ ու կանոն չկար։ Էնե գիտեք ինչ է եղավ, մի օր պետության այրերը հավաքվեցին, մի սեղանի շուտ, պատկերավոր եմ ասում, կոլպերը դրին սեղանին և ընդունեցին ընդհանուր խաղի կանոնները, և Միացյալ Նահանգները դարձան միացյալ օրինում, արև մտամետ մտածելակերպ ունի, թող բարի լինի, գնա Միացյալ Նահանգների պատմությունը սովորի։ Պարոն Մեսրոբյան, եւ հասես այսպես կիսատ մնաց, պարենային ճգնաժամ են կանխատեսում շատ տնտեսագետներ, նաեւ կառավարման փորձագետներ, ինչ է կարծում այդ դեպքում հնարավոր է այդ ճգնաժամը, որը այսպես ուղղակի ճգնաժամ է հաղթահարել։ Այդ վտանգը իհարկե կա, ես հենց այնպես չբերեցի 2008 թվականի ռուս-վրացական պատերազմը, երբ մենք հաջորդ օրը բենզինի խնդիր ունեցինք, ընդհանրապես վառելիքի, և շատ վտանգավոր իրավիճակ էր ստեղծվում, օրինակ ես ինքս իմ վրա զգացի, ամսի 9-ին գալ բենզին լցի մեքենայից մեջ, մի քանի օրից հետո համարյա թե չանում էր այդ անորակ բենզինի պատճառը, իմ մեքենաս, որ բավականին կայուն ավտո։ Հիմա այսօր, քանի որ այս ինչքան ես հասկանում եմ, դեռ ամիսներ, առնվազն ամիսներ գտնվի, մենք ունենք պարենային խնդիր, և նաև ունենք ճանապարհների խնդիր, դրա համար մենք շնորհակալություն պետք է ասենք և նախին և այսօրվա իշխանություններին, որ այս ի սկզբանե մեր խոսակցությունը պաշարների մասին, որ ես ասում եմ, ընտանիքները պաշարում են, մեր պետությունը չունի, հիմա մենք ուներում եւ արեն, եւ գույքագրենք այն միջոցառումները, որ մենք պետք է անենք առաջերտին գյուղատնտեսության ոլորտում, որ մենք
շատ գյուղատնտեսության նախարարություն աշխատանք։ Այ նույն գյուղատնտեսության նախարարության պահով, երբ ես իմացա, որ վերացումը, հատուկ ես էլ եմ կարծիք ասել մի քանի անգամ, որ չի կարելի վերացնել։ Դետո հիմա այն մարդիկ, որոնք անցկացրին իրանց փայլուն գաղափարները, դետո հիմա այդ գույքագրումը անեն ծննդի և դրա վերականգնման խնդիրը, որ ես ասում եմ, մենք կառավարումից հեռու ենք, այ դրա համար է։ Այս իշխան կառավարության հակաճգնաժամային քայլերին հետևելով և ծանոթնելով Հայաստանի ներքաղաքական իրավիճակին և նաև նախադեպերին, ինչ եք կարծում, որքանով ունենք այդ գիտակցական մտավոր ռեսուրսը կառավարության մակարդակ կնկատի ունեմ դուրս գալու այս ճգնաժամից? Ուրեմն ասեմ ձեզ, այս կառավարման ճգնաժամի մեջ մենք գտնվում ենք 1991 թվականին, այսինքն այսօրվա մեր կառավարությունը օդից չի եկել, դա 91 թվականից մեզ մոտ բացական իմաստով կառավարման ավանդույթներ են, բնական է, ոչ այս կառավարությունը, ոչ նախորդ կառավարությունները պատրաստ չեն ճգնաժամի մեջ կառավարել, որպեսզի կարողանաս հակաճգնաժամային կառավարում անել, դու գոնե պետք է կարողանաս կառավարել, մենք կառավարել չգիտենք, ու՞ր կառավարել Պարոն Սեբյան, կապը բավականին վատն է և ձեր վերջին միտքը ընդհանրապես չլսվեց, ֆիքսեցինք միայն, որ այս կառավարությունը նախկին կառավարությունների ստեսյան ժառանգած կառավարման մոդելով է շարունակում աշխատել և անհաջողության պատճառը կարծես թե դա է, ճիշտ հասկացա։ Այո, բայց մի բան էլ ասեցի, երևի դա դուք չլսեցի։ Չլսեց, այո։ Ես ասեցի հետևյալը, մենք հասկանում ենք ինչ անշանքում ռոբաստ կառավարումը, քանի մարդ աշխատում։ Դա կոշտ կառավարում էր, կոշտ և պարտ քայլերի կառավարում։ Իրանից ինչ ա ներկայացնում։ Դե արդեն մասնագետները պետք է ասեն։ Այ հիմա այդ մասնագետներին հարցրեք, թաք ու բիր մարդիկ կասեն դա ինչ բան, ուր մնաց մեր կառավարությունը։ Այ իմ ասացը մտահոգությունս դա է, որ անգամ նման բաներ մենք չգիտենք, իսկ ռոբաստ կառավարումը մշակվել է 20-րդ դարի կեսերին, անցել է 70 տարի, մենք տեղյակ չենք, նորմալ է։ Եթե կարելի է մեկ երկու նախադասությամբ ի՞նչ է իրենից ենթադրում։ Ռոբաստ կառավարումը իր մի քիչ բարդ է մեկ երկու նախադասությունով, բայց գաղափար ասեմ, մեկ ռոբաստ կառավարման ժամանակ դու այդ մարտահրավերների դեմ ոչ թե պայքարում ես, այլ ճնշում ես, իսկ ճնշելը ոնց կարելի է անել, օրինակ կառավարման մոդելով, բերեմ օրինակ, ճգնաժամի ժամանակ խորհրդարանական կառավարման մոդելը ընդհանրապես անաշխատում է, և այնպես չէ, որ Չինաստանում, Ռուսաստանում շատ ավելի լավ է գնում պայքարը կորոնավիրուսի մեջ, կորոնավիրուսի հետ, քան թե փարաբանձված, խորհրդարական, ազատ խոսք և այլ, հասկանում եք, այս է։ Ես երկու բառով շատ մոտավորապես բացատրեցի ինչ նշանակում ռոբաստ կառավարում։ Շատ լավ, պարոն Սեբյան, քանի որ դուք նաև հայկական ընտանիքների մոդելը նաև նշեցիք որպես հաջողված մոդել ճգնաժամային իրավիճակներում, ինչ անեն կառավարումը պետական մակարդակով հասկանալի, սակայն յուրաքանչյուր ընտանիք ունի կառավարման իր մոդելը, ընտանիքի մասշտաբով ինչպես կարողանանք հաղթահարել, ճիշտ կառավարել մեր փոքրիկ ընտանիքների տնտեսությունը։ Ես ասեմ ձեզ, անկեղծ ասած, այդ հարցը ինձ քիչ է մտահոգում, որտեղ եթե ընտանիքը իրականում հայկական է, ինքը որպես կանոն խնդիր չունի,
մեր ընտանիքները ամենադիմացկուն միավորներ են պատմության մեջ։ Եթե մեր ընտանիքները դիմացկուն չլինեին, 7 դար մենք պետություն չունեինք, մենք դիմակայացինք։ Հետևաբար, նորից եմ կրկնում, եթե ընտանիքը հայկական է, այդ մոդեռն նոր քամիների տակ ընտրված համատեղ ապրել եւ այլն, այդ մի կողմ թողնենք։ Եթե խոսքը գնում է հայկական ընտանիքները, նման տեսակի խորհուրդների կարիք չունեն։ Եթե կրկնում եմ, հայկական ընտանիքները, իսկ եթե հայկական ըստ էության հայկական ընտանիքներ չեն, ես իրանց խորհուրդները տալու ցանկություն չունեմ։ Լավ, պարոն Մեսեդյան, շատ շնորհակալ եմ հետաքրքիր եւ կարծում եմ օգտակար զրույցի համար։ Հիշեցնեմ, որ մեդիակենտրոնը հարցազրույցի էր հրավիրել կառավարման փորձագետ Հարություն Մեսրոբյանին եւ մենք զրուցում ենք կառավարել թե կառավարվել թեմայով, իհարկե կապը իրեն կարծես թե այնքան էլ չարթացեց, սակայն պարոն Մեսրոբյանի հիմնական ուղերձը կարծում եմ տեղ հասան։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, պարոն Մեսրոբյան, լավ եղեք, առողջ եղեք, տեսություն։